Ողջույն, ՍիվիլՆեթը այսօր Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանի հյուրն է։ Բարև ձեզ, պարոն Բեգլարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ ընդունելու համար։ Սիրով, հաճելի։ Պարոն Բեգլարյան, նոյեմբերի 9-ից հետո տարի ու կես է անցկաց։ Որքանով ենք մենք այդ ժամանակահատվածը ու այդ միջոցները ըստ նպատակի օգտագործել։ Օրինակ, մարդիկ շատ հաճախ են արցանում, անհասկանալի է զուտ, օրինակ երիտասարդության պալատի ու վիճակագրական շենքերի վերանորոգումը, զուտ օրինակի համար եմ ասում, արդյոք չպիտի մենք մեր բոլոր միջոցները ուղենք անվտանգության համակարգ։ Իրականում հարաբերական հարց է, հարաբերականորեն կարող եմ ասել, որ որոշ չափով արդյունավետ են օգտագործվել, բայց իհարկե կարող էր ավելի արդյունավետ լինել, եւ միշտ հետադարձ հայացքով ավելի հեշտ է վերլուծել անցյալը, քան ապագան պլանավորել։ Ինչու եմ սա ասում, որովհետև նոյեմբերի 9-ից հետո այդ իրավիճակում եւ այդ աշխարհակաղակական պայմաններում որոշակի առաջնահերթություններ կային, որը անվտանգությունից բացի ժողովրդագրությունն էր, խոշոր առումով ժողովրդագրությունը, և դրանից բխող բնակարանային սոցիալ-տնտեսական խնդիրների լուծումը։ Իսկ անվտանգությունը ինչի այդքան սուր արտահայտված առաջնահերթություն չէր Արցախի կառավարության համար, որովհետև ռուս խաղաղապահների կողմից և Ռուսաստանի դաշնության կողմից ավելի լայն առումով ապահովվում էր ռազմաքաղաքական անվտանգությունը, և իրենք հստակ ասում էին, որ մեզ համար առաջնահերթություն է, որպեսզի դուք ձեր կյանքով ապրեք և ժողովրդագրական աճ ունենաք։ Այսպես ասեմ, մեր ընկալումը գոնե այդպիսին էր։ Եվ հիմա արդեն այս իրավիճակում Ռուսաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումների պայմաններում և տարածաշրջանում նաև որոշակի աշխարհակաղակական վերաձևակերպումների, վերաձևումների պայմաններում առաջնահերթությունները որոշ չափով փոխվում են։ Դա նշանակում է, որ հատկապես մարդյան դեպքերով պայմանավորված, փառուխի, քարագլխի օկուպացիայով պայմանավորված, մեզ համար նաև արդեն հստակ ցուցիչներ են, որ մենք մեր սեփական անվտանգության համակարգն էլ պետք է շատ ավելի լուրջ կերպով բարելավենք, քան ժամանակին է եղել։ Իհարկե նաև անցյալ ժամանակաշրջանի համար այլ հանգամանքներ էլ կան, որոնք մեզ փաստացի թույլ չէին տալիս մենք ամբողջությամբ լծվենք այդ գործին, որոնք չեմ կարող փակագծերը հրապարակային բացել, բայց այնպես չէ, որ մեր ձեռքերը ամբողջությամբ ազատ էին։ Հիմա հետադարձ հայացքով, այո, ավելի լուրջ ռեսուրս պետք է դնեինք պաշտպանական համակարգում, բայց դա չեմ կարծում, թե այս մեկ տարվա ընթացքում կամ մեկ ու կես տարվա ընթացքում մեծ փոփոխություն կմտցներ, քանի որ ամեն դեպքում բավականին լուրջ աշխատանք կատարվել է, ու դա անտեսանելի է կամ անաղմուկ է կատարվել։ Մոտ 500 կիլոմետրանոց առաջնագիծը բավականին վերազինվել է, ամրաշինական աշխատանքներ են կատարվել, բավականին շատ աշխատանք է կատարվել պաշտպանական ավելի թիկունքային համակարգում և այլն, բայց կրկին այո, ցանկալի է, որ ավելի մեծ ուշադրություն դարձնենք, և այսօր այդ ուշադրությունը ավելի մեծ է լինելու, նաև քաղպաշտպանության մասով։ Իսկ բնակարանաշինությունը կամ ժողովրդագրությանը միտված այլ աշխատանքներ ամեն դեպքում կորած չեն, և այդ աշխատանքների շնորհիվ է, որ հիմա Արցախում 120,000 բնակիչ կա։ Եթե դա չարվեր, մի գուցե 120 չլիներ, այլ 90 կամ 100,000 լիներ, ինչը էլի բավականին մեծ կորուստ է մեզ համար։ Երկարաժամկետ մենք պետք է հաշվի առնենք, որ մեր պայքարը միտված է առաջին հերթին անվտանգ միջավայր ապահովելուն, երկրորդ հերթին որքան հնարավոր է շատ հայ Արցախում ունենալուն, քանի որ ինչքան քիչ հայ լինի Արցախում, այնքան ավելի դժվար է լինելու Արցախի
երկարաժամկետ, քիչ թե շատ կայուն ապագան երաշխավորը։ Այդ հարցերին կանդրադառնանք, նկատի ունեմ ճոխությունները մենք շատ չենք տալիս։ Գալով ճոխություններին, չեմ կարծում, թե ճոխություններ շատ ենք թույլ տվել, բայց այո, որոշ դրվագներ եղել են, որոնք կարելի է համարել ճոխություն, բայց մյուս կողմից թեև քաղաքական որոշումը այդպիսին է եղել, ես էլ գիտեմ ներքին մեր քննարկումներում նաև որոշակի ներքին վերապահումներ էլ եղել են, նաև անձամբ իմ կողմից, բայց մյուս կողմից պետք է ընդունենք, որ այդպիսի ձեր նշած օրինակները, օրինակ, այդպիսի օրինակները որոշ չափով միտում ունեն նաև տրամադրություն փոխելու։ Այսինքն, սա էլ պետք է հաշվի առնենք, որ մարդկանց տրամադրությունները պայմանավորված են նաև միջավայրային գործոններով, այդվում վիզուալ գործոններով, եւ քանի որ այդ շենքերը շատ ավելի տեսանելի են բնակչության համար, այդվում Արցախ ժամանողների կամ զբոսաշրջիկների համար, միտում կար մի փոքր թարմացնել միջավայրը։ Հիմնական նպատակը սա էր այդպիսի փոփոխությունների, բայց սրանք մեծ եղանակ չեն փոխում, այսինքն այդ շենքերի վրա կատարված աշխատանքների գումարները, որքան էլ դնեինք օրինակ անվտանգության համակարգում, դա էական փոփոխություն չէր կարող մտցնել անվտանգության համակարգում։ Կառավարության արդյունավետության մասին հարցնեմ, պարոն Բեգլարյան։ Ինչ քայլեր են ձեռնարկվում արդյունավետությունը բարձրացնելու համար, քանի որ քաղաքացիները նախկինի պես ստիպված են նախարարությունից նախարարություն գնալ, իսկ ամենափոքր հարցի լուծումը պահանջում է նախագահի միջամտությունը։ Բավականին աշխատանք կատարվում է, կատարվել է, բայց դա չի նշանակում, որ բավարար մակարդակի վրա են գտնվում կառավարության արդյունավետության տեսանկյունից։ Աշխատանքներ կատարվել են օպտիմալացնելու որոշակի գործընթացներ պետական մարմիններում, բայց օրինակ կարող եք ներել, պարոն Մեգլայան։ Օրինակը կարող եմ ներել, օրինակ բնակարանային հարցերի կոմիտեի ձևավորումը։ Եթե ժամանակին բնակարանային հարցերով դիմում էին տարբեր մարմիններ, տարբեր տեղերից փաստաթղթեր էին հավաքում եւ այլն, հիմա բավականին կենտրոնացվել է համակարգը։ Դեռևս ամբողջական այս բարեփոխումը չի կատարվել, դեռ ընթացքում է, քանի որ թվայնացման ճանապարհին ենք եւ մեր նպատակն է, անձամբ իմ նպատակն է, քանի որ այդ բարեփոխման, այսպես ասեմ, ճարտարապետը ես եմ եղել, իմ նպատակն է եղել, որ ինչքան հնարավոր է հեշտացված պրոցեսով քաղաքացիները հայտերը ներկայացնեն, իրազեկված լինեն եւ այլն։ Հիմա էլեկտրոնային համակարգի հիմնական մասը արդեն գործում է, շուտով մենք կգործարկենք նաև հրապարակային, այսինքն հեռավար հարթակի միջոցով դիմումներ եւ փաստաթղթեր ներկայացնելու մեխանիզմը։ Դրանից բացի որոշակի օպտիմալացումներ եղել են օրինակ առողջապահական համակարգում եւ առաջիկայում ավելի շատ են լինելու, օրինակ էլեկտրոնային դեղատոմսեր ենք ներդնելու, որոնց շնորհիվ քաղաքացիները իրենց հասանելի դեղերը կկարողանան ստանալ ցանկացած դեղատնից։ Կադաստրոյի ու պետական գույքի համակարգում նյութական վնասներին առնչվող պրոցեսներն են մեկնարկել, ներդրումային հիմնադրամում վարկերի արտոնություններից օգտվելու համար բավականին լուրջ աշխատանք է կատարվել, այսինքն նմանատիպ կետային ծրագրային բարելավումներ եղել են, բայց խոշոր առումով ես ինքս կարծում եմ, որ շատ-շատ մեծ աշխատանք դեռևս կա գործընթացները կառավարման համակարգում կրճատելու, արագացնելու եւ ավելի մատչելի դարձնելու, եւ այստեղ ամենաեական լուծումը բոլոր պրոցեսների ու բոլոր տվյալների թվայնացումն է, որոնց ուղղությամբ որոշակի ձեռքբերումներ ունենք, բայց կրկին դեռևս այն թափը չենք առել, այսպես ասեմ, որը կարող է մեզ արդեն հստակ ժամկետներ խոստանալ, որ 1-2 տարուց արդեն շատ լուրջ մակարդակի վրա ենք լինելու։ Ինչքան ժամանակ է պահանջվելու, պարոն Բեգլարյան, որ քաղաքացիները նման քաշքշուկների մեջ չհայտնվեն, նախարարությունից նախարարություն չգնան, այդ թվում առողջապահության համակարգում,
ողոգները շատ են, որ մարդիկ սպասում են, հատկապես տարեց մարդիկ, հիվանդ մարդիկ։ Ինչքան ժամանակ սպասում են, նկատի ունեք։ Հերթերում են լինում փաստաթղթեր, բյուրոկրատիա նկատի ունեն։ Հասկացա։ Չեմ կարող ես հստակ ժամկետ նշել, քանի դեռ վերջնական հետազոտություններ չեն կատարել։ Օրինակ, առողջապահության համակարգի մասին խոսելիս, մենք հենց հիմա ավարտին ենք հասցնում առողջապահության համակարգի զարգացման հնգամի ռազմավարության նախագիծը, եւ դրա հիման վրա բավականին արդեն ինստիտուցիոնալ բարեփոխումներ ենք մեկնարկելու, այդ թվում կառավարման համակարգում։ Որոշ օբյեկտիվ խնդիրներ էլ կան, նկատի ունեմ հերթերի հետ կապված, առողջապահական ծառայությունների պահանջարկի հետ կապված, եւ դրանք պայմանավորված են նաեւ մասնագետների սխությամբ, բայց մյուս կողմից այո, կառավարման խնդիր էլ կա, հերթերի կառավարման խնդիր, տվյալների կառավարման խնդիր, ու նմանատիպ process-ներ հիմա վերլուծություններ կատարում ենք, որպեսզի հերթերը ավելի կառավարելի դարձնենք։ Մնացած ուղություններով կրկին չեմ կարող ժամկետ նշել, քանի դեռ էլի համակարգային վերլուծությունները ու հետազոտությունները չենք ավարտել, բայց ես ինքս հույս ունեմ, որ 1 տարուց արդեն շոշափելի արդյունքներ կլինեն, գոնե այն մասով, որը իմ համակարգման տակ է, ես հնարավորինս կատարում եմ այդ ուղղությամբ։ Օրինակ, սոցիալական ծառայությունների մասով սոցիալական աշխատանքի ինստիտուցիոնալ բարեփոխում ենք մեկնարկել, որը ես կարող եմ ասել, որ հեղափոխություն է սոցիալական համակարգում, արագ լուծում չլինելու, բայց ելի հույս ունեմ, որ մոտ 1-1.5 տարուց սոցիալական աշխատողները դառնալու են սոցիալապես խոցելի կամ դժվար իրադրության մեջ հայտնված ընտանիքների ու անձանց գլխավոր օգնականները։ Վերենանելու խնդիրները նախաձեռնողական կերպով իրենց ուղղորդելու են, թե որ դեպքում ուր դիմել եւ այլն։ Ու սա էլ լրացուցիչ բեռը թեթևացնելու է։ Մյուս խնդիրը իրազեկման խնդիրն է, քանի որ պետական համակարգի ծանրաբեռնվածությունը պայմանավորված է նաև քաղաքացիների ցածր իրազեկվածությամբ, որտեղ իհարկե պետական մարմինները իրենց մեղքի մեծ բաժինը ունեն, եւ շատ դեպքերում ուղղակի սովորական տվյալ ստանալու համար, ինչ որ ծրագրի մասին տեղեկատվություն ստանալու համար մարդիկ նախընտրում են հաճախել պետական մարմին, այցելել պետական մարմին, ընդհուպ մինչև նախարարին անպայման տեսնել, որպեսզի ճշտեն, թե այս ծրագրից ինչպես կարող եմ օգտվել։ Եվ շատ դեպքերում նաև վստահության խնդիր կա ներքևի օղակներում, որը լրացուցիչ ծանրաբեռնում է պետական համակարգի աշխատանքը։ Այնինչ ներքևի օղակները, բաժինները, վարչությունները, որոնք լիազորված են այդ հարցերով զբաղվելու, իրենք եւ պետք է իրազեկեն, որպեսզի քաղաքացին չգահասնի իրենց դուռը, եւ նաեւ համապատասխան սպասարկումը իրականացնեն, որպեսզի նախարարի մակարդակով անհատական բնույթի խնդիրներին լուծում չտրվի։ Այս մասով ելի մեծ աշխատանք կա կատարելու կառավարման բնույթի, որը կրկին չեմ կարող չափելի ձևով ասել այսքան ժամկետից ամեն ինչ լավ է լինելու, բայց երաշխավորում եմ, որ ամեն ամիս կամ տարեց տարի բարելավումները տեսանելի են լինելու։ Պարոն Բեգլարյան, հաճախակի են պաշտոնյաները փոխվում, եթե գործը չեն կարողանում անել այդ պաշտոնյաները, ինչու են նոր պաշտոնների նշանակում նրանք։ Ընդհանրական հարց եք տալիս, ընդհանրական պատասխանը, ընդհանրական պատասխանը այն է, որ իրականում չեմ կարող ես դրան պատասխանել, որովհետև որոշում կայացնողը պաշտոնների նշանակելու, քաղաքական պաշտոնների նշանակելու ես չեմ կատարում, բնականաբար ես չեմ կարող նախագահի փոխարեն պատասխանել, բայց համոզված եմ, որ կան կոնկրետ պատճառներ, որոնց մասին միգուցե առիթ լինի արդեն նախագահից կարծենք։ Բայց այդ առիթը չլինում, նախագահ հարցազրույցներ է տալիս, մամուլիասուլիստներ հրավիրում պատերազմից առաջ։ Համոզված եմ, որ կլինի։ Մամուլիասուլիստ է հարցազրույց։ Ինչ որ մի բան կլինի, իսկ թե երբ, ինչ ձևաչափով արդեն նախագահը կորոշի։ Պարոն Բեգլարյան, հենց մեր հաջորդ հարցը թափանցիկության մասին է։
տարեվերջանասուլիսին ասացիք, որ նախագահի հանձնարարականը կա, որ բոլոր պաշտոնյաները եւ բարբերաբար ընդունելություն կազմակերպեն, հարցումներին պատասխանեն, մի խոսքով թափանցիկության հնարավորինս բարձր մակարդակ ապահովեն։ Մի կարճ ժամանակահատվածում կարծես թե թափանցիկությունը բարձրացավ, բայց հետո տեղի ունեցավ դարձի շրջանը սյուր։ Դեր ավելին, նախագահ երկու հրամանագիր է ստորագրել, տեղեկությունների հրապարակման կանոնները բավականին խստացվել են։ Ինչու է նման կտրուկ շրջադարձ տեղի ունեցել։ Իրավիճակով պայմանավորված փառուխի քարագլխի դեպքերով եւ դրանց նախորդող ու հաջորդող գործողություններով, որոնք կտրուկ բարձրացրել են անվտանգային ռիսկերը, այդ թվում տեղեկատվական անվտանգության հետ կապված ռիսկերը, եւ այդ պատճառով հաշվի առնելով անվտանգային երկարաժամկետ ռիսկերը, նմանատիպ որոշում է կայացվել, բայց հաշվի առեք, որ այդ հրամանագիրը ու այդ սահմանափակումները առնչվում են անվտանգային ու ռազմական բնույթի տեղեկությունների հրապարակմանը, ոչ թե սովորական կյանքին, օրինակ կրթությանը, առողջապահությանը, սոցիալական բլոկին կամ այլ բլոկների, այլ ռազմական բնույթի ու միջճարելի լայն առումով անվտանգային բնույթի տեղեկություններին։ Մենակ այսպիսի կետ կա, որ անվտանգության դեմ ուղված քարոշցությունը եւ այլ գործնեություն ցավալած կազմակերպությունների գործնեությունը կասեցվում է։ Արցախում նման կազմակերպությունների կան ձեր կարծիքով։ Ես չեմ գնահատական տվող մարմինը, գնահատական տվող մարմինը իրավապահներն են, այդ դեպքում իրենք կարող են հիմնավորումները բերել, եթե մինչև հիմա նմանատիպ կասեցման դեպք չի եղել, դա նշանակում է, որ դեռևս նմանատիպ կազմակերպություններ չկան կամ չեն արձանագրվել, բայց դա չի նշանակում, որ միայն ներկային է առնչվում այս կանոնը, այլ նաև ապագային է առնչվում, եւ նմանատիպ սահմանափակումները ոչ թե առաջին հերթին պատժիչ նպատակ ունեն, այլ կանխարգելիչ նպատակ ունեն։ Այն նպատակն եմ փորձում հասկանալ, քանի որ մի բուր լրագրող ենք, լրատվամիջոցներ ենք Արցախում։ Իսկ մեզ են տիրախավորում, որ դա միայն լրագրողներին է առնչվում։ Դե լրագրողների մասին, լրատվամիջոցների մասին առանձին կետ կա երկու ժամանակի մեջ, դրա համար եմ հարցնում։ Չէ, ես չեմ կարծում, թե մինչև հիմա ձեր կատարած աշխատանքի համատեքստում նմանատիպ ռիսկեր կան, գոնե ին վերլուծությամբ, եւ եթե այդ հրամանագրի ուժի մեջ մտնելուց հետո էլ առ այսօր որևէ վարչական պատասխանատվության չեք ենթարկվել որևէ լրագրող, հետեւաբար բնականոն դուք ձեր աշխատանքը շարունակում եք եւ դուք գիտեք, թե ինչ կարգի սահմանափակումներ ու ռիսկեր են գործում։ Անկեղծորեն, եթե ասեմ, հիմնական խնդիրը սոցիալական ցանցերում է, ոչ թե լրագրողների ու լրատվամիջոցների գործունեությանն է առնչվում, այլ ավելի շատ սովորական քաղաքացիների կամ տեղեկատվական առումով ակտիվ քաղաքացիների կամ, այսպես ասեմ, լայն առումով բլոգերների գործունեությանն է ավելի շատ։ Բայց դա հնարավոր է կարգավորել։ Ամբողջությամբ ոչ, մասնակիորեն այո։ Սոցիալական ցանցերը լրիվ կարգավորվող դաշտ չեն, բայց աշխարհում, այդում Հայաստանի Հանրապետությունում որոշակի պրակտիկա կա արդեն ձևավորված, որի հիման վրա հնարավոր է որոշ չափով կարգավորեն։ Ամեն դեպքում նորից ասեմ, որ սա ավելի շատ կանխարգելիչ ազդեցություն ունի։ Չնայած այնտեղ բավականին շատ խիստ կետ կա, երբ ասենք պաշտոնյան հարցազրույց է տալիս եւ պետական գծի մեջ չի տեղավորվում նրա հայտարարությունները, դրա համար պատասխանատվությունը կրում է պետական գիծը հստակեցրեք ռազմական բնույթի տեղեկությունների առումով, այսինքն եթե որևէ ռազմական գործողություն է տեղի ունենում, պայմանական, օրինակ, քարագլուխը գրավել են կամ փառուխը գրավել են, եթե պաշտոնյակը, որը ասում է, ոչ միայն փառուխն են գրավել, այլ նաև խրամորդն են գրավել, բնականաբար սա կեղծ տեղեկատվություն է, չէ՞։ Այսինքն խոսքը սրա մասին է, ոչ թե քարոշչական աշխատանքի ինչ-որ տվյալներ թաքցնելու եւ այլն, այլ պաշտոնական հայտարարությունների լիազոր մարմինների կողմից նշված կապարված հայտարարություններին, տվյալներին, եթե չի համապատասխանում, այդ դեպքում կարող է պատասխանատվության ենթարկվել։
Արդյոք ռիսկ չկա, որ մենք նման պարագայում կհայտնենք 2020 թվականների այդ փորձության մեջ կհայտնվենք, երբ պետական քարոշցությունը այլ բաներ ասում եւ արդյունքում այլ պատկեր ստացանք։ Նման ռիսկ չկա, քանի որ առաջ պատերազմում պարբերաբար թե Մարտակերտի անկման մասին է հաղորդվել, թե Շահումյանի անկման մասին։ Դա չի նշանակում, որ Աստված մի արած է, եթե որևէ ռազմական գործողություն լինի, տեղեկատվություն չի տրվելու։ Դա չի նշանակում, որ թաքցվելու է տեղեկատվություն։ Դա նշանակում է, որ կոշտ միջոցներով պայքար է լինելու կեղծ տեղեկատվության դեմ։ Իսկ դուք լավ գիտեք, որ նաև Ադրբեջանը, հակառակորդը օգտվում է մեր խոցելիությունից տեղեկատվական առումով եւ հաճախակի կեղծ տեղեկատվություն է մցնում դաշտ, այդ թվում խաղաղ օրերին։ Եվ այդ կեղծ տեղեկատվությունը հաճախակի նաև մեր սոցիալական ցանցերի օգտատերերի կողմից տարածվում է։ Եվ այսպիսի դեպքերը կանխելու համար, այդ թվում հնարավոր փոքր կամ մեծ ռազմական գործողությունների ժամանակ այդ խոցելիությունները գոնե մասնակիորեն փակելու համար նմանատիպ որոշում է կայացվել։ Ընդհանրապես մարդու իրավունքների եւ ազատությունների սահմանափակումները այո ունեն բավականին մեծ ռիսկեր։ Ունեն իրենց բացասական հետևանքները, բայց կյանքում ամեն ինչ համապատասխան մեջ է եւ հարաբերական է։ Պետք է հասկանանք, թե դրանով ավելի շատ դրական արդյունք է տրվում, լինում, թե բացասական։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որ կիրառող մարմինը լինի համաչափ եւ լինի արդար սկզբունքային իր մոտեցումներում։ Բնականաբար բավականին մեծ ընդհանրական ձևակերպումներ էլ այնտեղ կան, ընդհանրապես պետք է մարդու իրավունքների սահմանափակումները շատ ավելի չափելի լինեն, բայց այս պայմաններում դա այդքան էլ հնարավոր չէ եւ պրակտիկայի ընթացքում հնարավոր է սահմանները ավելի հստակեցնել այդ սահմանափակման։ Ամեն դեպքում, եթե մինչեւ հիմա դա խնդիր չի ստեղծել, ես չեմ կարծում, թե խաղաղ օրերին բնականոն կյանքով ապրելիս դա որևէ խնդիր ստեղծելու է։ Խնդիրը նրանում է, որ այդ հրամանագրից հետո պաշտոնյաները փոքր ավելի շատ են խուսափում արցազրույցներից, այդ թվում պատգամավորները, կարծես թե։ Չեմ կարծում, թե դրանով է պայմանավորված, եթե արցազրույցների հարցումները, հայտերը անվտանգությանը ու ռազմական դրությանը չեն առնչվում, այդ դեպքում որևէ հիմնավորում չկա հրաժարվելու, մերժելու։ Բայց նաև հաշվի առեք, որ կան նաև սահմանափակումներ, կոնկրետ բնույթի վիճակագրական տվյալներ հրապարակելու հետ կապված, որոնք գաղտնի են համարվում, եւ այս տեսանկյունից էլ որոշակի սահմանափակումներ առկա են, բայց դա կրկին, այսպես ասեմ, կառավարության տարբեր պետական մարմինների սովորական աշխատանքի թափանցիկության վրա չի ազդում, որովհետեւ ժողովրդագրական բնույթի, տնտեսական կամ ռազմավարական նշանակություն ունեցող տնտեսական բնույթի տվյալները այդքան էլ կապ չունեն կոնկրետ պետական մարմինների թափանցիկության հետ, այդ թվում ծախսերի թափանցիկության հետ։ Հնարավոր է այս որոշումը, որոշման հեղինակը նախագահը չէ, մեկ այլ անձը կամ մեկ այլ կառույց, պարոն Բեգլարյան։ Որոշման հեղինակը պետական համակարգն է, որը նախագահի գործունեությանն է նաև սպասարկում։ Բնականաբար, եթե նախագահը ստորագրել է, նախագահը համամիտ է, եւ այսպիսի հարցեր քննարկել ենք նաև անվտանգության խորհրդի նիստերում, այսինքն կոլեգիալ ենք մենք դիրքորոշում հայտնել, որ նմանատիպ կարգավորումներ պետք են։ Եվ այս մասով եզրակացություններ տվել են նաև մասնագիտացված կառույցները, լիազոր կառույցները։ Խոսենք սահմանադրությունից, պարոն Բեգլարյան, ի՞նչ փուլում են սահմանադրական փոփոխությունները, գործընթացը, տեղյակ եք։ Տեղյակ եմ միայն, որ հայեցակարգի մշակման աշխատանքները ըստ հաստատված ժամանակացույցի ավարտին են հասել կամ հասցվում, դրանից հետո արդեն կներկայացվի հայեցակարգը կամ հայեցակարգի նախագիծը նախագահին, նախագահը արդեն կորոշի հաջորդ քայլերը ըստ իրավիճակի։ Իհարկե, սահմանադրական փոփոխությունների գործընթացը մեկնարկել է հունվար-փետրվարին, երբ դեռևս
աշխարհում, տարածաշրջանում, այդ թվում Արցախում այս ռազմաքաղաքական անվտանգային իրավիճակը չէր, եւ այդ իրավիճակը կարող է որոշ չափով խմբագրել գործընթացը, կարծում եմ ավելի շատ ժամկետները կարող է խմբագրել, իսկ թե երբ ինչ հաջորդող քայլեր կլինեն, արդեն նախագահ առաջիկայում կորոշի եւ կհայտարարի։ Տարեվերջանը մամուլի ասուլիսի ժամանակ ասացիք, որ չեք բացառում ընտրություններին ձեր մասնակցությունը, քանի որ եւ ասելիք ունեք, եւ անելիք։ Ինչ անելիք ունեք։ Ըստ իրավիճակի ավելի մանրամասն կասեմ, ինչ անելիք, հիմա էլ ես իմ անելիքը անում եմ, այսինքն այս կարգավիճակում, թե այլ կարգավիճակում, թե սովորական քաղաքացու կարգավիճակում ես շատ-շատ ասելիքներ ու անելիքներ ունեմ, եւ իմ մտածումները շատերին հայտնի են, այսինքն հասարակության համար բավականին բաց գործունեություն եմ ծավալում եւ բաց անցյալ ունեմ, եւ իմ մտածումների շրջանակներում, իմ սկզբունքների ու արժեքների շրջանակներում շատ-շատ անելիք կա Արցախի համար, ամբողջ հայրենիքի համար։ Ավելի մանրամասն արդեն ըստ կարիքի ոլորտ առ ոլորտ կարող եմ ներկայացնել, առիթը լինի ավելի մանրամասն կներկայացնեմ, թե ինչ է կատարվել, իմ պատկերացումները ինչպիսին են տարբեր ոլորտների մասով, բայց այս ես ամենևին չեմ պայմանավորում ընտրություններով։ Հիմա ես ունեմ իմ պատասխանատվության դաշտը, իմ պարտականությունները, և հնարավորինս կատարում եմ գոնե ինձնից կախված իմ պատկերացումների շրջանակներում կատարում եմ եւ իմ արժեքների շրջանակներում, որպեսզի քիչ-քիչ արդյունքներ լինեն մեր պետականաշինության ու խնդիրների լուծման գործում։ Քանի որ կոնկրետ չեք նշել, կարծեմ, թե նախ որպես նախագահի թեկնածու եք մասնակցելու, թե որպես խորհրդարանական ուժեք մասնակցելու, կարեք մանրամասնել, որպես նախագահի թեկնածու նկատի ունեք, թե նախ հիշեցնեմ, որ հարցը վերաբերում էր խորհրդարանական ընտրություններին, եւ ես դրան եմ պատասխանել, եւ դրա մասին էր այդ ժամանակ քաղաքական քննարկումները խորհրդարանական ընտրությունների, հետեւաբար իմ պատասխանը առնչվում էր խորհրդարանական ընտրություններին, և այն ժամանակ էլ ասել եմ, որ շատ վաղ է խոսել խորհրդարանական, այդ թվում խորհրդարանական ընտրությունների մասին, առավել եւս նախագահական ընտրությունների մասին շատ վաղ է խոսել, հիմա այս իրավիճակում շատ ավելի վաղ կամ աղոտ է խոսել, ժամանակավրեպ է խոսել որևէ ընտրության մասին, և ես որևէ քաղաքական ծրագրեր չունեմ, այն ժամանակ ուղղակի ասել եմ, չեմ բացառում, որովհետև ես ակտիվ քաղաքացի ու պետական գործիչ եմ, պարզապես չեմ բացառում, եւ հունվարից մինչեւ հիմա, այդ հայտարարությունից մինչեւ հիմա որևէ գործողություն չեմ էլ կատարել ընտրությունների միտված, իմ միակ գործողությունը իմ աշխատանքի բարեխիղճ պատշաճ կատարումն է, ոչ ավել։ Այնուամենայնիվ ձեր նախագահի թեկնածու պատկերացնում եք։ Ես ասացի, որ շատ ժամանակավրեպ է դրա մասին խոսել։ Բարի Արտակ Բեգլարյան, դուք ինչի հարաբերությունների մեջ եք խոշոր գործարար Արցախում կապավորի Փայատեր Արման Հակոբյանի հետ։ Ինչու եք այդ հարցը տալիս, հետաքրքիր է։ Քանի որ խոսակցություններ կան, ուզում այստեղից ելնելով եւ կցանկանայի հարցնել, հնարավոր է ընդհանուր թիմով մասնակցեք ընտրություններին։ Ես շատերի հետ նկատի ունեմ եւ պետական պաշտոնյաներ եւ գործարարներ լավ հարաբերության մեջ եմ։ Մի մասը այդ աշխատանքային լավ հարաբերության, մի մասը այդ մարդկային լավ հարաբերության, եւ կրկին անդրադառնալով ընտրություններին, պարզապես ասեմ, որ ես որևէ ձևաչափ չեմ բացառում խորհրդարանական ընտրություններին իմ մասնակցության, որևէ ձևաչափ։ Ինձ համար կարևորը, եթե խորհրդարանական ընտրություններին մասնակցեցի, ինձ համար կարևորը լինելու է ուղղակի հայրենիքին, ժողովրդին ծառայելը։ Եթե մտածեմ, որ այդ ձևաչափը արդյունավետ է լինելու, այդ դեպքում մասնակցելու եմ, բայց նաև նշեմ, որ ինձ համար որևէ հակառակորդ չլինելու, եթե ընտրություններին կրկին մասնակցեցի, եւ ընտրություններից առաջ, եւ ընտրություններից հետո, ինձ համար լինելու են բոլորը թիմակիցներ, եւ հիմա էլ ինձ համար բոլորը թիմակիցներ են, լինեն պաշտոնյաներ,
թե լինեն սովորական քաղաքացիներ, թե հանդիմադիր գործիչներ, որովհետև այս իրավիճակում ինձ համար աբսուրդ է քաղաքական խաղերի, քաղաքական ճշնամանքի կամ մրցակցության հետևից ընկնել։ Կարևորը այն է, որ միասնական, գաղափարական մեր նպատակի հետևից գնանք։ Բայց հիմա կարծես կարծիքով քաղաքական ճշնամանք արդեն կարծես թե պատրաստուն են ընդունությունների, այդպիսի բան նկատի չեմ կարծում, թե ճշնամանք կա, որոշակի մրցակցություն կամ որոշակի փոքր լարվածություններ եղել են կարծես թե ավելի վաղ շրջանում, հիմա ինձ համար դա տեսանելի չէ։ Իհարկե քաղաքական մշակույթը ենթադրում է նաև մրցակցություն, բայց սովորական պայմաններում քաղաքական մրցակցությունը լավ է, հատկապես այսպիսի լարված իրավիճակում, արտաքին սպառնալիքների ներքո մենք շատ-շատ ավելի առողջ մրցակցության մասին պետք է մտածենք, եւ քաղաքական մշակույթի մակարդակը շատ-շատ ավելի բարձր պետք է լինի, որպեսզի թույլ չտանք որևէ ճշնամանքի կամ ատելության տարեր մտնեն մեր քաղաքական համակարգ։ Մասնենք բնակարանային հարցերին, քանի որ դուք եք անմիջապես այս ոլորտը համակարգում։ Արտակ Բեգլարյան, ուժի մեջ է այդ որոշումը, որ քաղաքացին բնակարան վաճառելու համար երկու սեփական բնակարան պիտի ունենա։ Կարծեմ նման որոշում կա։ Այո։ Ուժի մեջ։ Ոչ թե քաղաքացին բնակարան վաճառելու համար, այլ պետությունը, կառավարությունը բնակարան գնելու համար պետք է ձեռք բերի այնպիսի քաղաքացիներից, որոնք երկրորդ բնակարաններն ունեն։ Իսկ պետությունը արդեն գնում է բնակարաններ տեղահանվածների համար։ Այո, որոշակի դեպքեր եղել են։ Նորակառույց շենքերից բացի տեղահանված կամալանձանց համար երկրորդային շուկայից բնակարաններ էլ է գնում։ Այո։ Անցած տարի էլ, այս տարի էլ դեպքեր եղել են։ Եվ այդ դաշտը չի ասի, թե ամբողջությամբ դեռևս կարգավորված է, բայց մի քիչ ավելի կարգավորված է, քան անցած տարի է եղել։ Դեռևս իրավական կարգավորումների մեխանիզմների հստակեցման կարիք կա, եւ հիմա իրավական բնակարանային ոլորտի իրավական բարեփոխման երկրորդ փուլն ենք արդեն սկսել։ Հույս ունեմ, որ առաջիկա երևի 2-3 ամսվա ընթացքում միասնական կարգավորում ենք մտցնելու ամբողջ բնակարանային հարաբերություններում գնում, կառուցում, տրամադրում, չափանիշներ, հերթացուցակներ, ընթացակարգեր, թափանցիկություն եւ այլն, որովհետեւ հիմա կան տարբեր կառավարության որոշումներ, տարբեր շահառու խմբերի համար, եւ այդ որոշումների միջև էլ որոշակի հակասություններ կան հստակեցման ընթացակարգային առումով, դժվարություններ, հարցեր կան եւ այլն։ Կարծում եմ այդ կարգավորումից հետո ավելի կարգավորված կլինի դաշտ, այդ թվում գնման տեսանկյունից։ Կա թիվ, թե երկրորդային շուկայից ինչքան բնակարան է ձեր գրվել։ Հիմա կդժվարանամ հստակ թիվ ասել, բայց տասնյակներով։ Արտակ Բեգլարյան, եթե հարցում անեմ ես, կարող եմ իմանալ, թե ումից է ձեր գրվել այդ բնակարանները։ Կարծում եմ դժվար, բայց պետք է իրավաբանները նայեն, նոր ասեն, անհատականացված տվյալների տեսանկյունից դժվար թե կարողանան, բայց նաև չեմ էլ բացառում։ Այնպիսի հարց եք տալիս, որ պետք է իրավաբանները ուսումնասիրեն, ասեն։ Եվ դրանք տեղի են ունեցել եւ լիազոր մարմինների կողմից, եւ նաեւ ներդրումային հիմնադրամի խողովակով։ Պարոն Բեգլարյան, երկու հարց վերջում համատեքստից դուրս իմ այս հարցերի կազմած։ Մոտ 1 ամիս առաջ հանրակրթվեով Ռուսաստանին միանալու կոչեր եղան։ Ձեր կարծիքով ինչու է մարդկանց մոտ նման պահանջ առաջացել, ինչ վերաբերմունք ունեք դուք այդ խնդրին։ Ինչու է եղել, իրենց հարցրեք, ես միայն որպես քաղաքագետ, որպես վերլուծաբանալ։ Ես հիմա որպես քաղաքագետ չեմ հարցազրույց տալիս, այդ պատճառով չեմ ցանկանում մեկնաբանել։ Որպես պետնախարար մեկնաբանությունս պաշտոնական է անցալվելու, այդ պատճառով ճիշտ չեմ համարում ես մեկնաբանել նմանատիպ մասնավոր նախաձեռնություն։ Իսկ իմ դիրքորոշումը այն է, որը պետական դիրքորոշում եմ այն իմը, չէ, որ մեր ընտրած ճանապարհը անփոփոխելի է, անշեղ է, եւ դրա մասին նախագահը քանից նաեւ հայտարարել է, եւ մենք
մեր ջանքերը գործադրում ենք, ուղղում ենք դեպի անկախության միջազգային ճանաչում, ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Դժվար ճանապարհ է, բայց սա է մեր ընտրած ճանապարհը, այդ թվում մեր նախորդ սերնդի, ավագ սերնդի ընտրած ճանապարհը, և կարծում եմ սա լավագույն ճանապարհն է։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը Արցախում մեր ժողովրդի անվտանգության երաշխիքներն է տրամադրում, այս տեսանկյունից բավականին արդյունավետ համագործակցություն կա։ Իհարկե իր որոշակի բացթողումներով, դերություններով հանդերձ այն տեսանկյունից, որ այդ խաղաղապահ առաքելությունը ունի իր օբյեկտիվ և սուբյեկտիվ սահմանափակությունները, բայց մյուս կողմից մենք տեսել ենք, որ այս 1.5 տարվա ընթացքում խոշոր առումով խաղաղապահների առաքելությունը բավականին բարձր արդյունավետություն է ցուցաբերել։ Մուտքի վիզայի մասին տևական ժամանակ է այս հարցը չի լուծվում, ո՞տա եկայացիների նկատի ունեմ։ Ի վերջո ինչպես կարող ենք լուծել այս հարցը։ Այդ հարցը ոչ թե չի լուծվում, այլ ամբողջությամբ չի լուծվում, որովհետև օտարերկրացիներ պարբերաբար Արցախ գալիս են, բայց նաև սահմանափակման դեպքեր են լինում։ Սակայն չենք կարող միանշանակորեն ասել, որ բոլոր նախընտրելի դեպքերով կամ բոլոր հայտերը մենք բավարարում ենք։ Պատճառը տարբեր է, հիմնականում մեր արտաքին գործերի նախարարության և ռուս խաղաղապահների համապատասխան ստորաբաժանումների միջև հաղորդակցության արդյունքում որոշվում է ում տրամադրել մուտքի արտոնագիր, ում ոչ։ Հիմա ես կդժվարանամ թիվ ասել, թե քանի հոգու ենք տրամադրել, քանիսին ենք մերժել, սա արտգործնախարարությունից կարող եք ճշտել, բայց խոշոր առումով չէի ասի, թե սուր արտահայտված խնդիր է։ Հիմնականում դրվագային խնդիրներ են լինում, եթե ընթացակարգերը և ժամկետները պատճաճորեն պահում են ցանկացողները և ժամանակին են դիմում մուտքի արտոնագրի համար, հիմնականում չեն մերժվում։ Մեզ լրագրող ունենք Երևանում, Էմիլիոն, Իտալիայի քաղաքացի է կարծեմ, արդեն մի տարի է չարչարվում է, ոչ մի կերպ չի հաջողվում Արցախում։ Լրագրողների մասով առանձնահատուկ մոտեցում կա, այսինքն այս մասով էլի արտգործնախարարությունից պետք է ճշտումները անեք, իսկ սովորական քաղաքացիների մասով և հատկապես փյուրքահայերի մասով խնդիրը սուր արտահայտված չէ, դրվագային են լինում մերժման դեպքերը։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Հիշեցնենք, ՍիվիլՆեթի զրուցակիցներ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։